Հոգտարի միակ նպատակը իսպահին նեղության մեջ գտնվող մեր արցախահայ բարեկամների կողքին լինելն է։ Նախաձեռնությունը ոնց որ ստեղծվեց հենց առաջին իսկ օրվանից, երբ որ մենք ընկերներով փորձեցինք հասկանալ, իսկ մենք ինչով կարող ենք օգտակար լինել։ Facebook-ի սոցիալական ցանցով տեղեկացա նախաձեռնության մասին ու ցանկանալով իմ ֆիզիկական ուժը, այսպես ասած, որևէ տեղում օգտակար դարձնել, եկա եւ միացա Հոգտար նախաձեռնությանը։ Հոկտեմբերի սկզբից հենց առաջին օրերից եմ ես որպես կամավոր մասնակցում այս աշխատանքներին, ես ընկերներիս հետ նաեւ ու հիմնականում երեխաներիս հետ, տղայիս ու աղջկաս հետ եմ գալիս։ Մինչև կանցնեինք բուն գործողություններին, նաև գտանք ֆինանսներ աջակից, հա, գլխավոր աջակից ու համանախաձեռնող նաև կարող ենք ասել, Նային Ենդավցյան նպաստեց, որ նախաձեռնությունը ուղղակի մտքից դառնա գործողություն։ Շատ վաղ առավոտվանից սկսում ենք թիկունքում աշխատանքը, սկսում է աշխատանքը Պարենի ձեռքբերման գործով, մինչև այստեղ արդեն որ կամավորները միասին տեսակավորում ենք ու այսպես դարձնով կիլոգրամներ առանձին-առանձին արկղերով դասավորում ենք, պատրաստում ենք մեր Արցախի ընտանիքների համար պարենային մթերքի արկղեր եւ հիգենայի պարագաների արկղեր։ Ապրանքատեսակները մենք գնում ենք շնորհիվային մարդկանց, ովքեր պարբերաբար փոխանցումներ են կատարում մեր հաշվեհամարներին, մեծ թե փոքր նշանակություն չունի, յուրաքանչյուր դրամը շատ կարևոր է։ Ուզում առիթ օգտագործելով շնորհակալություն հայտնել մեր Մոսկվայի հայությանը, Ուկրաինայի եւ Սոչիի հայությանը, քանի որ իրենք այսպես մեկ բրոնզկ դառնալով շատ մեծ լուրջ փոխանցումներ են կատարել նախաձեռնությանը եւ նրանց շնորհիվ շուրջ 27,000 մարդ արդեն ապահովվել է սննդով եւ հիգենայի պարագաներով։ Այժմ մենք աշխատում ենք Արցախի օպերատիվ շտաբի հետ եւ Երևանի քաղաքապետարանի հետ։ Թիկունքում կամավորական աշխատանքները շատ կարեւոր է, հատկապես առաջին հերթին այդ աշխատողի համար, որովհետեւ ծրվում ես, դու հասկանում ես, որ այդ օրը ինչ որ ձևով իմաստ ստացել է, ինչ որ մի բանի օգնել է։ Ուզում եմ օգնել բոլորին, ովքեր օգնության կարիք ունեն, ուղղակի օգնություն դառնամ մի մասնիկը մեծ հաղթանակի։ Մեր օպերացիոն թիմը ոչ միայն ուղղակի ֆիքսում է, որ սնունդը հիգենայի պարագաներ հեսաձեց կմոտեցնեն, այլ նաև փորձում է հասկանալ մարդը այլ ինչ խնդիրներ ունի, ուղղորդել, կոնտակտներ տրամադրել, սկսած կացարանից, հա, թեկուզ եթե մեր թիմում որևէ մեկը իմանում է, որ այսինչ տեղում կա կացարան, մենք փորձում ենք օգտակար լինել։ Մենք Արցախում էլ ունենք շտաբ, մեր Ստեփանակերտում ունենք շտաբ, որտեղ շաբաթը մի քանի անգամ ուղարկում ենք սնունդ եւ տարբեր հիգենայի պարագաներ նաեւ այնտեղ Արցախում մնացած մարդկանց եւ տղաներին հա սահման։ Մենք գտնում ենք պատերազմական իրավիճակում ու լինելով կամավորներ գիտակցում ենք, որ հիմա ժամանակ չկա հոգնելու, հիմա ժամանակ չկա անձնական էմոցիաների վրա կենտրոնանալու, հիմա պետք է մենք թիկունքը հնարավորինս ամուր պահենք ու թիկունքում կատարենք մեր աշխատանքը, մեզնից հասանելիք ամեն ինչ, իսկ այդ ընթացքում մտածել հոգնածության մասին, մտածել վատառողջ լինելու մասին ընդհանրապես մենք այս պահին կարևոր չենք, թիկունքը ամուր ենք պահում մեր Արցախի ընտանիքների համար, որպեսզի իրենց համար հնարավորինս արդյունավետ աշխատանք կատարենք եւ նաեւ առաջնագծում մեր զինվորների համար էլի կարողանանք առաջնագիծը հնարավորինս թիկունքով ամուր պահել։ Բոլորս այս պահին մեկ օրգանիզմի նման ենք աշխատում, գիտենք պետք է անել, գիտենք օրինակ ժամը գիշերը 3-ին պետք է Ford-ը բարձել ու ուղարկել Ստեփանակերտ, վերջ ժամը 3-ին անհրաժեշտ քանակով մարդիկ են համակվել 3 գիշեր օրինակ, մենք բարձրենք Ford-ը եւ ուղարկել ենք Ստեփանակերտ, արդեն հասել են։ Ստեպանակերդ,